66 տարեկան հասակում կյանքից հեռացել է կլարնետահար երաժիշտ Հովհաննես Վարդանյանը։ Տեղեկություններ կան, որ երաժիշտը այս շրջանում գտնվում էր Մոսկվայում և մահացել է սրտի կաթվածից։ Ինստագրամյան էջում երգիչ Հայկ Ղևոնդյանը, նույնիսկ Սպիտակցի Հայկուն, հրապարակել է համատեղ լուսանկար երաժիշտի հետ ցավակցական խոսքեր գրելով։ Հելակետի բլոգը ցավակցում է ընտանիքի անդամներին, հարազատներին և ընկերներին։